ամսի 5-ին սեպտեմբերի 5-ին հրավիրվեց կրթահամալիրի արտահերտ նիստը, ինչն էր դրա կարիքը, որն էր դրա կարիքը, արտահերտ նիստը պայմանավորված էր նրանով, որ սեպտեմբերի 4-ին նախարարությունից մենք ստացանք նամակ, որ կրթահամալիրի տնօրենը արդեն 65-ամյակը լեռանալով պայմանավորված, այլևս կրթահամալիրի տնօրենը չէ, սակայն չենք ստացել նաև որևէ հրահանգ կրթահամալիրի տնօրենի պաշտոնակատարի կամ այլ գործողությունների մասին, չնայած ինքներդ մեզ բազմաթիվ անգամ ձեզ ուղարկել ենք բոլոր այն նամակագրությունը, այն փաստաթղթերը, այն դիմումները, որով մենք դիմել ենք եւ նախարարություն եւ կառավարություն։ Դրա համար կրթահամալիրի խորհրդի նախագահը նախաձեռնեց արտահերտ հանդիպում, արտահերտ նիստ կրթահամալիրի խորհրդի, որը տեղի ունեցավ սեպտեմբերի 5-ին ժամը երեկոյան 7-ին, շատ ծնողներ, դասավանդողներ այդ օրը մասնակցեցին, ներկա էին եւ խորհրդի անդամները ընդունեցին մի այսպես հա որոշում կայացվեց, որը նույնպես այսօրվա մեր խորհրդի նիստի մենք լսել ենք հետևյալ հարցերը Մղթար Սեբաստացի կրթահամալիրի ՊՕԱԿ-ից հիմնադրամի վերակազմակերպման ընթացքի մասին, ամբողջ օրակարգում կա, որ ես նորից մանրամասն չբացեմ եւ նորից չնայենք, քանի որ միասին այս հարցին անդրադարձել ենք, դուք հողումներով կարող եք հետո որ հարցը որ ձեզ համար պարզ չի, անհասկանալի է կամ մնացել է ինչ-որ անհասկանալի բան, կարող եք բացել մանրամասն նայել։ Երկրորդը դա կրթահամալիր ՊՕԱԿ-ի տնօրենի լիազորությունների դադարեցման մասին, դա այն նամակն էր, որ ստացել ենք նախարարությունից սեպտեմբերի 4-ին, եւ 2020 թվականին նաեւ սեպտեմբերին ընդառաջ կրթահամալիրի բնականոն գործունեության մասին։ Դրա մասին էլ այսօր մենք ունենանք խոսելու։ Եվ նիստի օրակարգի արդյունքում մենք ունեցանք այսպիսի արձանագրություն, որը նորից հրապարակած է, բոլոր փաստաթղթերը, բոլոր արձանագրությունները, նամակագրությունը, այն ամենը, ինչ այս ընթացքում կրթահամալիրը իրականացրել է, գրել է, ուղարկել է, ստացել է եւ դրա մասին խոսվել է, ամեն ինչը բաց է, հրապարակված է, դուք կարող եք դրանց մանրամասն ծանոթանալ, եթե դեռ ժամանակ չեք ունեցել։ Սակայն նորից կրկնեմ, որ բոլոր այս նյութերը ձեզ մի քանի անգամ ուղարկվել են, ես խնդրել եմ, որ մանրամասն դրան ծանոթանաք, որտեղ յուրաքանչյուրի կարծիքը մեզ համար այս փուլում բավականաչափ կարևոր է։ Մենք հենց այդ պատճառով էլ է, որ այսքան կարևոր է նաև Սեբաստացի համայնքի մասնակցությունը այս գործընթացին։ Այստեղ կետերով կա այն արձանագրությունը, որ արվել է, թե ինչ է Սեբաստացի կրթական բաց համայնքը, ինչ արձանագրել նիստի արդյունքում, որտեղ խորհրդի կազմն է բաղկացած համայնքից, ծնողական համայնքից է բաղկացած, ուսուցչական համայնքից եւ սովորողներից, ավագ դպրոցի, քոլեջի սովորողներից։ Ես նորից չկրկնվեմ նրա համար, որ չընթերցեմ այստեղ ամենը կա մանրամասն, ես խնդրում եմ, նորից եմ խնդրում, ով չի հասցրել անպայման սրա հետ ծանոթացել։ Եվ մենք այսօր նաև կխոսենք մի նախաձեռնության վերաբերյալ, որը հենց այս նամակի արդյունքում առաջացավ, ծնողական համայնքի Հյուսիսային դպրոցի ծնողներից եկավ առաջարկը, նախաձեռնությունը, սակայն այս նախաձեռնությունը համակեց մեր կրթահամալիրի բոլոր 7 դպրոցները, քանի որ հարցը վերաբերվում է բոլորիս, հարցը արդիական է բոլորիս համար եւ հանգուցալուծումը այդ հարցի լուծումները բոլորիս համար կարեւոր է։ Համենայն դեպս այն մարդիկ, ովքեր մեր ապագան տեսնում են հենց այս կրթահամալիրի այսօրվա վիճակում, այլընտրանքային, հեղինակային մեր այս կրթական ծրագրերի զարգացման տեսակետից են նայում, ենթադրում են, որ կարևորում են այն գործընթացը, որը պետք է լինի շարունակական եւ այս պահին չդադարի, ինչ-ինչ պատճառներով։ Այդ իսկ պատճառով վաղը ծնողական այդ համայնքի նախաձեռնությունը հետևյալն է, որին ես կխնդրեմ այն ծնողները, ով դեռ չեն հասցրել ծանոթանան, սակայն իհարկե մենք արդեն ունենք կոնկրետ պայմանավորվածություն որոշ ծնողների հետ, ովքեր մասնակցելու են վաղվա ժամը 4-ի հավաքին, անգամ եթե չեն մասնակցելու ֆիզիկական միջավայրում, մենք ունենք այդ հնարավորությունը, այս անկերմերին կներկայացնի, ինչպես ենք նախատեսել նաև առցանց մասնակցությունը ծնողների, բայց ես խնդրում եմ հարգելի ծնողներ,
կամ եթե հիմա ներկա են սովորողներ բայց ծնողը ներկա չի, ես պետք է խնդրեմ սովորողը անպայման փոխանցի ծնողին, որ վաղը ժամը 4-ին Բաբաջանյան 25 հասցեում գտնվող մեր մայր դպրոցի փառատոնային պուրակում տեղի է ունենալու ծնողական հավաք, ծնողական համայնքի հավաք, նախաձեռնություն հավաք, որի ընթացքում մենք հրավիրել ենք տարբեր ԶԼՄ-ներ եւ նաեւ հրավիրել ենք կառավարության ԿԳՄՍ նախարարության ներկայացուցիչների այլ ներկայացուցիչներ, ովքեր կարող են նաև ծնողի հարցերին պատասխան տալ, նաև ծնողները իրենց մտահոգություններն են ուզում նաև ներկայացնել ԶԼՄ-ներին։ Մի խոսքով այստեղ եթե միանակ նաև կա Facebook-յան event, եթե event-ին էլ միանակ, դուք կարող եք տեսնել, ես հիմա կբացեմ Facebook-յան, ուղարկվել է այս ամենը, բացի այդ նաև հրապարակվել է։ Սա ինչ վերաբերվում է նաև մեր վաղվա հանդիպմանը։ Նորից եմ խնդրում հարգելի ծնողներ, հնարավորության դեպքում վաղ ժամը 4-ին մասնակցեք փառատոնային մեր պուրակում, դա մայր դպրոցի հենց գլխավոր մուտքի դիմացի պուրակն է։ Ընկերմերի, եթե ինձ լսում եք, ես խնդրում եմ մի երկու խոսքով ներկայացրեք, թե ինչպես կարող են այն ծնողները, ովքեր չեն կարող ֆիզիկական միջավայրում գտնվել, ինչպես իրենք կարող են վաղը իրենց հարցադրումները կամ մտահոգությունները հայտնել։ Արդեն հրավերն ուղարկվել է իրադարձության տարբեր լրատվամիջոցների, ունենք արձագանքներ, այսինքն լինելու են լուսաբանող լրատվամիջոցների խմբեր։ Եթե ծնողներ այս կամ այն պատճառով չկարողանան ֆիզիկական միջավայրում մասնակից դառնալ, կլինի Facebook-յան հեռարձակում, որի մեկնաբանությունների բաժնում կարող են ներկայացնել իրենց հարցերը եւ ուղղել մասնակիցներին։ Այսինքն կա հնարավորություն ցանկացած տարբերակով մասնակից դառնալու։ Շնորհակալություն ընկերմերի, հա, ծնողները արդեն պատկերացրեցին տարբեր մի քանի ուղղությամբ կլինեն ուղիղ միացումներ հարթակին, որ հարթակից որ ձեզ հարմար է, անպայման ձեր հարցը բարձրաձայնեք, հենց այնտեղում կոմենտների բաժնում կարող եք հարցերը նշել, կամ նույն պահին, կամ եթե անգամ նույն պահին էլ չլինի, անպայման ձեր հարցերին կլինեն արձագանքներ, կլինեն պատասխաններ։ Եթե այս հանդիպման արդյունքում ծնողները հիմա կլսեն մեզ եւ ցանկություն կհայտնեն ֆիզիկական միջավայրում վաղը անպայման ժամը 4-ին մասնակցել, ես խնդրում եմ, ես իմ հեռախոսահամարը ձեզ կփոխանցեմ, ես կխնդրեմ, որ դուք անպայման վաղը մասնակցեք, իմ հեռախոսահամարին, հա, զանգահարեք, մենք ձեզ հետ կպայմանավորվենք, թե որ ժամին ենք, որտեղ ենք հավաքվելու եւ ինչ ֆորմատով է անցկացվելու։ Եթե ինչ-որ մեկը դեռ չի հասցրել ծանոթանալ իրադարձությանը, որ վաղը ժամը 4-ին տեղի է ունենալու։ Դա ինչ վերաբերվում է մեր ծնողական համայնքի բարձրացած մտահոգությանը ասեմ, թե խնդրին ասեմ, թե այսպես ամեն դեպքում կարևոր հարց է, որը քննարկման կարիք ունի։ Սա ինչ վերաբերվում է դրան։ Մի երկու խոսքով էլ նաև ներկայացնեմ, նախ ուզում եմ անպայման ներկայացնեմ, թե այս ընթացքում մենք ինչ ենք անում, ինչպես է դպրոցում ֆիզիկական միջավայրում եւ հեռավար առցանց միջավայրում համադրելով այս երկու հնարավորությունները մենք ինչպես ենք անցկացնում հիմա արդեն սեպտեմբերի 1-ից սկսած մեր ֆիզիկական եւ առցանց դասընթացները։ Ինչպես գիտեք, նախապես հրապարակվել էր ենթակայքում, Միջին դպրոցի ենթակայքում մեր սեպտեմբերի 1-ից 12-ի ամբողջ օրակարգը եւ ֆիզիկական միջավայրերի պարապմունք դասերը, հիմնականում դրանք ընտրության գործունեության բացությա խմբերով աշխատանքներն են, ստուգատեսներն էին, այսպես ասած։ Մենք ունենք բազմաթիվ ճամփորդություններ, շատերը արձագանքում են, յուրաքանչյուր խումբ ակտիվ մասնակցում է եւ դրանք դեռ շարունակական են, դրանք ամսի 14-ից չեն դադարելու, ընդհակառակը դրանք ավելի եւ ավելի շատանալու են։ Տեսեք, այս ամբողջ ցանկը դա մեր ճամփորդությունների ցանկն է, որը մինչեւ սեպտեմբերի 14-ը դեռ շարունակվում է։ Ունենք քաղաքային թափառումներ, ինչպես նաև սկսվել են արդեն այստեղ տեսադասերի ժամանակացույցում դուք կարող եք տեսնել արդեն սկսել են նաև առցանց հանդիպումներ ուսուցիչների հետ։ Այստեղ պետք է ասեմ, որ դեռ սովորողների կողմից պասիվություն է նկատվում, որտեղ յուրաքանչյուր դասին հաճախ միանում է 1, 2, 3, առնվազն 5 սովորող։ Լավ կլինի, որ արդեն հատկապես խոսքս վերաբերում է 6-րդ դասարանցիներին, ում համար սա մուտք է միջին դպրոց, ովքեր որ միջին դպրոցին դեռ ծանոթ չեն, լավ կլինի, որ նոր ուսուցիչներ են, նոր միջավայր է, անպայման թե ֆիզիկական միջավայրում, թե առցանց միջավայրում միանան եւ նաև մասնակցեն դասերի, որ իրենց համար արդեն սեպտեմբերի 14-ին
ավելի հեշտ լինի մասնակցությունը։ Ընկեր Գոհար, եթե այստեղ եք, խնդրում եմ երկու խոսքով նաև ասել 6-րդ դասարանցիների առօրյայի մասին, ինչպես են մասնակցում, այ վաղը ունենք, ինչ օրակարգով են աշխատելու, քանի ծնողներ այստեղ են։ Սա իդեպ վերաբերում է ոչ միայն 6-րդ դասարանցիներին, այլ եւ 7 եւ 8-րդ դասարանցիները ունեն իրենց օրակարգը։ Խնդրում եմ ընկեր Գոհար երկու խոսքով ներկայացնել։ Այո, այստեղ եմ, սիրով։ Ուրեմն 6-րդ դասարանցիների համար լսվում է, ներողություն ստուգեմ։ Այո, լսվում է։ Լսվում է։ 6-րդ դասարանցիների հարցերը, քանի որ ծնողների կողմից եւ սովորողների շատ էին, փաթեթ եմ պատրաստել, որտեղ կարծում եմ բոլոր հարցերի բավարարված են։ Այստեղ նշել եմ ամենայն մանրամասնությամբ, որ դասարանը հիմա միջին դպրոցում ինչ դասարանի է վերածվում համարակալում, այսպես ասած, ուղարկվել է դասավանդող ուսուցիչները, թե որ դասարաններում են դասավանդելու իրենց հղումները, ֆիզիկական միջավայրում, եթե ցանկացողներ կան, որ ծանոթանան իրենց դասավանդողների հետ, կա ժամ որոշակի նշված, որ կարող են ուղղակի առկա միջավայրում ծանոթությունը հաստատել, իրենց անցնելիք առարկայի վերաբերյալ կարծիք կազմել, օրեր եւ ժամեր կան ֆիքսված, որ ընտրությամբ գործունեություններին են ծանոթանում, իդեպ սովորողները ակտիվ են այդ հատվածում լինում, շատ ուզում են ուսումնասիրել ընտրությամբ գործունեությունները։ Ընկեր Գոհար, չի լսվում, ընկեր Լուսինե։ Ընկեր Լուսինե։ Լսվում է, լսվում է քո ձենը։ Ահա, շատ լավ։ Ընտրությունների մասով սովորողները ակտիվ են, հետաքրքրված են, ուզում են արագ ընտրություն կատարել, եթե մի ընտրություն արդեն կատարել են, ուզում են հաջորդնել ուսումնասիրել եւ արդեն կա այդ փոփոխությունները եւ դա հնարավոր է այս պահին շտկումներ անել։ Մարզական հանդիպումներ են դրված, օրինակ այսօր եւ վաղը մարզական ակումբներին 15-15 րոպեանոց ծանոթություն է առկա միջավայրում տեղի ունենում եւ դրված են սեպտեմբերի 1-ից 12-ի 14-ի միջև ճամփորդությունները, ասեմ, որ 6-րդ դասարանցիները չափազանց լավ են մասնակցում եւ ով էլ մասնակցել է միայն գոհունակություն ենք լսում, շատ լավ սովորողներ ունենք այս տարի 6-րդ դասարանում, այսքանը։ Ընկեր Լուսինե, ես ավարտեցի փաթեթի վերաբերյալ։ Շնորհակալություն ընկեր Գոհար, ընկեր Վարդուհի, ընկեր Իմա, եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու այստեղ սովորողների հետ կապված հայտարարություն կամ ինչ-որ բան ունեք ասելու ընկեր Վարդուհի։ Ավելացնելու բան չունեմ, ընկեր Լուսինե, ծնողների հանդիպումների, այո, տեղեկացված են ծնողները, բոլորին եկած են, աշխատում են, ճամփորդությունները շարունակվում են, խմբերով մասնակցում են սովորողները, այսպես։ Շնորհակալություն ընկեր Վարդուհի։ Ես ավելացնելու բան չունեմ, ընկեր Լուսինե ջան։ Շատ լավ, շնորհակալություն։ Բարև ձեզ, եթե թույլ կտակ ընկեր Լուսինե, մի լրացում, ես հիմա հեռախոսով եմ տեսնում մասնակիցներին, բայց կուզեի մեկ անգամ եւս միմյանց տեղեկացնեիք, հա, ձեր ծնողական խմբերին, քանի որ 3 անգամ արդեն հրավերքը պայմանագիր կնքելու 6-րդ դասարանի ուսումնառության արդեն ուղարկել եմ իմ կողմից, գուցե արդեն ճնշում կդիտարկվի 4-րդ անգամ նամակ ուղարկելը, բայց խնդրում եմ աջակցեք այդ հարցում, միմյանց տեղեկացրեք, որ պայմանագրերը պետք է կնքել։ Այդքանը, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, հա, այդ պայմանագրերով չի կնքել, խնդրում եմ արդեն այսքանի օր արագացրեք, որ արդեն ամսի 14-ից մենք լիարժեք անցնում ենք մեր ուսումնական ընթացքին։ Ինչ վերաբերվում է ամսի 14-ին, հա, վերսկսելու, չնայած էլի կրկնվեմ, որ մենք ամսի 1-ից արդեն ուսումնական գործընթացի մեջ ենք, իրականացնում ենք տարբեր ուղղություններով, տարբեր նախագծեր, ուսումնական գործընթացներ, պրոցեսներ եւ այլն, սակայն ամսի 14-ին արդեն լիարժեք անցնում ենք ֆիզիկական միջավայրի դասընթացներին։ Դասացուցակը
ամեն ինչը ձեզ նախապես իհարկե կուղարկվի, ես խնդրում եմ թե սովորողներին, թե ծնողներին ուշադիր լինել էլեկտրոնային հասցեներին, մենք էլեկտրոնային տարբերակով ամեն ինչ ձեզ կուղարկենք եւ ամեն բան դուք կստանաք, եթե հարցեր կլինեն, հենց տեղում խնդրում ենք կամ զանգել կամ գրել, մենք էլի կպատասխանենք։ Հիմա հարգելի ծնողներ, այս ամենը ինչ երբ որ ես ձեզ ներկայացրեցի եւ մեր վաղվա նախաձեռնության հետ կապված, ծնողական համայնքի ակտիվության հետ կապված ձեր նախաձեռնությունները լավ կլինի, որ ծնողները իրենք նախաձեռնող լինեն, ոնց որ մեր հյուսիսային դպրոցի ծնողները եղան նախաձեռնող եւ արտահայտվեն եւ մասնակցեն այս ամեն ինչին։ Գուցե այնպիսի մի նախաձեռնությամբ հանդես գան, որը մինչ այս չի եղել, բայց կարեւոր է եւ դրա կարիքը զգացվում է։ Ես խնդրում եմ մի քիչ ավելի ակտիվ լինել եւ ավելի համարձակ լինել անգամ։ Լավ, հարգելի ծնողներ, շնորհակալություն։ Հիմա եթե մեր ուսուցչական կազմը, որ այստեղ ներկա է, ավելացնելու բան ունի, խնդրում եմ արտահայտվեք, եթե չէ, մենք արդեն սկսենք պատասխանել ծնողների հարցերին։ Հարգելի ուսուցիչներ, ընկեր Լուսինե ջան, Սանսարյան Քիմյանը, ես ուզում եմ ուղղակի նորից խնդրեմ, որ 7-րդ դասարանցիները ֆիզիկական միջավայրում փոքր խմբերով անպայման այցելեն մեզ։ Մենք դա արդեն ուղարկել ենք իրենց եւ ընտրությամբ գործնեության, քանի որ քիմիկոսի, ֆիզիկոսի գործնեություն այս տարի ունենք ակտիվ խմբեր են եւ նաեւ դասընթացների հետ կապված մենք արդեն այդ ամեն ինչը ուղարկել ենք։ Շնորհակալություն, ընկեր Սուսան։ Այլ հարգելի ուսուցիչներ, ունեք ավելացնելու բան։ Այդ դեպքում արդեն անցնենք մեր ծնողների հարցերին, հարգելի ծնողներ, լսում ենք ձեզ, ինչ հարցեր ունեք այս ամենի վերաբերյալ, օրակարգը հայտնի էր, ես ձեզ այն մի քիչ մանրամասն էլ ներկայացրեցի, յուրաքանչյուր հարց ինչ վերաբերվում է ՊՕԱԿ-ից հիմնադրամի վերակազմավորվելուն, մեր ուսումնական պրոցեսները սկսելուն, դասապրոցեսների կազմակերպմանը, այս ամենին ծնողական նախաձեռնություններին ես խնդրում եմ ձեր հարցերը բարձրաձայնեք եւ մենք պատրաստ ենք պատասխանել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի քիչ դժվարությամբ միացա, միգուցե արդեն հնչեցրել եք, բայց ամեն դեպքում կուզեի հարցնել ոնց ինչպես է դպրոցը ընդհանուր առմամբ պատկերացնում կրթական ուսումնական գործընթացը, այսինքն առցանց թե ֆիզիկական միջավայրում, որն է նախընտրելի ու արդյոք կա ընտրության հնարավորություն։ Եթե արդեն Այո։ Չէ, այդ հարցը ծնողները նոր են սկսում դեռ հարցադրումներ անել, բայց այսպես ասեմ, հա մենք մի երկու շաբաթ առաջ ուղարկել էինք, այսօր էլ նորից կրկնեցինք նույն հարցումը, սովորողները իրենց էլեկտրոնային հասցեներին ստացել են հետևյալ հարցումը։ 4 ուղեցույցը, որը էլի ձեզ ուղարկվել էր, ուղեցույցում նշված է 4 ձևի ուսումնական գործընթացի կազմակերպում։ Արկայի եւ ընտանեկանի համադրում, ընտանեկան հեռավար ուսուցում եւ հեռավար ուսուցում, որը ենթադրում է այլ պայմանագիր, այլ վճարում, դա մի քիչ այլ ծրագիր է։ 4 ձևով են անցկացնելու ուսումնական պրոցեսները եւ ծնողը եւ սովորողը իրավունք ունեն կողմնորոշվել եւ ընտրել դրանցից որևէ մեկը։ Թե որը դուք կընտրեք, ուղարկված հարցման մեջ հնարավորություն կա դա լրացնելու։ Արդեն ելնելով դրանից ձեր երեխայի, մեր սովորողի օրը կկազմակերպվի։ Ստացել է Դավիթը նման հարցում։ Ճիշտն ասած, ես Այո, երկու անգամ, բայց Դավիթինը կստուգեմ։ Եվ եւս մեկ հարց հնարավոր է ընթացքում փոփոխություն, ասենք եթե մի ծրագիր եք ընտրում։ Իհարկե։ Սովորողը հնարավոր է սկզբում ասենք ընտրի արկան գա, հետո ինչ պատճառներով փոխի հեռավար կամ որոշի ընտանեկան հեռավարն է անցնում կամ ընդհակառակը ծնողը միանում է ասենք սկզբում հեռավար, ընտանեկան, հետո ընթացքում արկային, յուրաքանչյուր պահի դուք կարող եք ընտրել ձեզ հարմար տարբերակը։ Շատ շնորհակալ եմ։ Բարի երեկո, Miss Bush, Նելինա Հարությունյան, Անի Բաղդասարյանի մաման 7-1։ Ինձ հետաքրքիր է տրանսպորտի հարցը,
ես ուզում եմ իմանալ, մենք 6 հոգով արդեն գիտեմ երեխաներ, ովքեր կարճօրյա են ուզում մնան, բայց Ավանի բնակիչներ են։ Հնարավոր է տենց դասավորել տրանսպորտը, որ մենք մինչև ժամը 2-ը դաս անենք։ Այսինքն մինչև կարճօրյան։ Հասկանալի, ես հասկացա, դուք նկատի ունեք օրվա երկրորդ կեսի վերադարձը լինի։ Նելի ջան, մենք հիմա այդ հարցով ենք զբաղվում, այդպես որ ուղարկվել է հարցումը, այնտեղ այդ հարցն էլ կար։ Հա, հիմա այդ ձեր հարցման արդյունքում ձեր այսինքն տրանսպորտից ինչպես եք օգտվելու։ Ինչպես եք այ ընկեր Ռիման ուղարկել է ձեզ այսպիսի հարցում, որտեղ կա ձեր անհատական ուսումնական պլանն էլ լրացվում, չէ՞, ընտրություններ, ֆիզկուլտուրա, այդ թվում նաև երկարօրյայից օգտվել է եւ տրանսպորտը։ Տրանսպորտը նշված է հետադարձով, որ ժամի հետադարձով, հա, կեսօրի հետադարձով, թե երեկոյան ժամի։ Գրված ինչպես եք ուզում։ Հիմա մենք այդ հարցման արդյունքում վերլուծում ենք այդ ստացած տվյալները, ըստ այդմ ըստ ուղղությունների կազմում ենք, թե որ ծնողն է ուզում, որ երեխան օրվա երկրորդ կեսին, հա, դասերից հետո 2:20 ավարտվում են դասերը, 2:20 վերադառնա, ըստ ուղղությունների կազմում ենք եւ փոխանցենք այդ տվյալները մեր տրանսպորտի պատասխանատուին, որ ուղղությունը որ հնարավոր է, իհարկե մենք աշխատենք այդ ուղղությունով ունենալ, քանի որ ելնելով այս իրավիճակից պետք է կազմակերպենք նաև դա։ Այնպես որ հիմա մեզ մոտ այս 1-2 օրը գրանցման վերջին օրերն են, որ տրանսպորտի պատասխանատուն կարողանա կազմակերպել դա։ Ամսի 14-ին կլինի իհարկե փորձնական տրանսպորտի փոխադրամիջոցով օգտվելը, որ դուք հասկանաք որտեղից երեխան, որտեղ պարզ է նոր սովորողներ են ավելանում, ժամ կարա փոխվի, տեղ կարա փոխվի, վարորդ կարող է փոխվել, հա, այդ ամեն ինչը ձեզ մանրամասն նույնպես կտեղեկացվի։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Բարի երեկո, ես ուզում եի հասկանալ, թե այս արտակարգ դրության պայմաններում երեխաների սնունդը ինչպես է կազմակերպվելու եւ կազմակերպվելու է արդյոք։ Երեխան օգտվելու է երկարօրյայից։ Այո։ Սնունդը կազմակերպվելու է, գիտեք, հիմա կրթահամալիրում արդեն երկրորդ ամիսն է, ինչ գործում են մանկապարտեզային խմբերը, ճամբարներ, այսինքն այս ընթացքում, այս կարանտինային պանդեմիայի ընթացքում մենք այդ սնունդի կազմակերպման, սնունդի պատրաստման փորձը արդեն ունենք, մեզ համար դա բարդություն չի եւ անպայման սովորողները կստանան երկարօրյա ժամանակ կստանան սնունդ, անպայման լինելու է։ Շնորհակալություն, մենակ երկարօրյայի ժամանականա։ Չէ, միայն երկարօրյան չի, սնունդը կլինի։ Կարող է կազմակերպման ձևը փոխվի, ասենք դա լինի անհատական, բրդուճային, այսպես փաթեթավորած, որ երեխաները շատ չկուտակվեն, առանձին կարողանան պահպանելով հեռավորությունը, հետևելով բոլոր կանոններին, հա, սնվեն։ Ահա, շատ լավ, շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ես Մանեի համայրիկն եմ, Հովսեփյան, 6-րդ դասարան, հա, նոր է գալիս միջին դպրոց։ Իսկ ասած էսպիսի մի հարց ունեմ դիմակների հետ կապված, կներեք, եթե անգամ այդ հարցը բարձրացվել է, ես ուշ միացա ու չեմ լսել։ Ուղեցություն նկատեցի եւ պարոն Բլեյանից էլ, հա, ժողովների ժամանակ լսել եմ, որ սովորողը ինքն է որոշելու, ուզում է կրել թե ոչ։ Ուզում եի հասկանալ նույն պայմանը միջին դպրոցում է գործելու, թե այստեղ ավելի տարիքային խմբի հետ կապված ունենք սահմանափակումներ, որովհետև լսեցի, որ այստեղ եթե միջին դպրոցում երեխան որևիցե հիվանդություն չունի ու կարող է կրել, պարտադրված է որ կրեն, եթե ունի ալերգիան կամ շնչառական հիվանդություն չի կրելու։ Ուզում եմ հասկանամ, ես ունեմ բալիկ, որը կտրականապես դեմ է, ես ինքս էլ որ կրեն, այսինքն դա ոնց ենք կազմակերպելու։ Չէ, այդպիսի բան միջին դպրոցում չկա, որ մենք պարտադրենք սովորողին, դիմակ կրելը, ես ձեզ ասեմ, հա, այս մեր դառը փորձը մարտ ամսից սկսված, դա դարձել է արդեն որոշակի մշակույթ, ընտանիքից եկող մշակույթ։ Մի ընտանիքում դրան մի ձև են, հա, ընդունում, մի մյուս ընտանիքում մյուս ձևն է, հա, պարտադիր, չպարտադիր, պարտադրանքով կամ տանը թողելով, որ դուրս չգան դիմակ չկրեն, մի խոսքով, այդ մշակույթը արդեն գալիս է ընտանիքից, սակայն եթե
երեխան, դա իր իրավունքն է, մենք ոստիկան չենք, որ պարտադրենք պարտադիր հագեք դիմակ ու այլևս չհանեք։ Շատ դժվար է այդ տարիքում երեխան պատկերացնում եք, ասենք 4-5 ժամ այդ դիմակով նստի, ոչ ոք չի ասել, որ այդ դիմակով նստել իրեն պաշտպանելու է, որտեղ նաև պետք է այստեղ մի քանի ուղղություններով հետևել, հա, որ երեխան եւ անընդհատ լվացվի, հիգիենային հետևի, մեր կաբինետները թույլ են տալի հեռավորությունը պահպանել, այսինքն եթե մի սովորող կտրականապես դեմ է դիմակ կրելուն, ապա մենք ուղղակի կարող ենք ապահովել իրան մյուս խմբից, ովքեր որ ապարտադրված իրենք ուզում են անպայման լինել դիմակով, իրանցից հեռու նստել, եթե դիմակովը համարում է, որ իր իրավունքներն են խախտում, հա։ Մենք այդ ապահովում ենք բոլոր պայմանները, օդափոխությունը, անդադ օդափոխող դասասենյակներ, անդադ ախտահանվող սենյակներ, սենյակներում դրված են ախտահանիչ նյութերը, միջանցքներում դրանք նույնպես դրված են, այսինքն բոլոր պայմանները նախատեսված են նրա համար, որ եթե իդեպ բացօթյա դասերը, քանի եղանակային պայմանները թույլ են տալի, նաև եղանակային պայմաններից ելնելով բացօթյա դասերը, այսինքն ամեն դեպքում այդ ոստիկանի պարտադրանքի բանը մենք բացառելու ենք, ինչքան էլ որ դա բան լինի, բայց մենք չենք կարող, հա, երեխային պարտադրել։ Իդեպ ասեմ, ոչ միայն ալերգիկ երեխաների դեպքում, ոչ միայն ասթմատիկ եւ այլն այլ հիվանդությունների, բայց երեխան կարող է ոչ մի հիվանդություն չունենալ, բայց դա լինի իր համար շատ դժվար այդքան ժամ լինել դիմակով։ Հա, ես շատ շնորհակալ եմ եւ շատ կողմ եմ, շնորհակալ եմ, որ մտահոգությունս կիսեցիք եւ մյուս հարցս իմ մտահոգությունը, որի հետ անընդհատ տանջվում եմ եւ բավականին ներսից հասկանում ու աջակցում եմ, հա, հիմնադրամի պոպոակից հիմնադրամին, ելի ուշ միանալու պատճառով ուզում եմ իմանալ նորություն ունենք, որոշակի գործընթացներում ունենք փոփոխություններ կամ հաջողություններ, թե դեռ այդ գործընթացը ինչպես որ սկսել ենք մի փոքր հաջողություններ դեռ ձեռք չբերելով շարունակվում է։ Գիտեք, դեռ այսօր ժամը 6-ի դրությամբ եմ ձեզ ասում, որևէ պատասխան մեր բազմաթիվ նամակներին, որ մենք ես ինչպես ասի հանդիպման սկզբում, հա, ուղղել ենք եւ նախարարություն եւ կառավարություն, դեռևս որևէ պաշտոնական նամակ մենք դեռ չենք ստացել։ Այստեղից էլ ես ձեզ ասեմ, գալիս է ծնողական համայնքի, այդ տեսեք ես ասի, հա, մտահոգությունը եւ այս նախաձեռնությունը, որտեվ արդեն ամսի 7-ից կրթահամալիրը չունի տնօրեն, ի պաշտոն է, հա, ըստ կարգի այլևս չունի կրթահամալիրը տնօրեն, սակայն կրթահամալիրը շարունակում է իր բնականon գործընթացը։ Դրա համար մենք մտահոգված ենք նաև հնարավորինս շուտ ստանալ պատասխան, որ կարողանանք հասկանալ մեր հետագա անելիքները, հետագա քայլերը, որտեղ պատասխանից է բխում, թե ինչպես ինչ դիրքորոշում մենք ունենանք։ Այսինքն մենք նաև դատական հայց դեռ չենք ներկայացրել, նամակը չունենք։ Դեռ որևէ բան այդ բանով չեմ ուզում ասել, որովհետև մենք դեռ չգիտենք ինչ պատասխան կստանանք։ Ամենայն դեպս ներողություն, որ ընդհատում եմ, Miss Bush, այս ընթացքում հավաքի ընթացքում ես մեյլս նորից ստուգեցի, կրթահամալիրի տնօրինությունից նամակ էր եկել, որ կառավարությունից պատասխանել են Սուսան Մարկոսյանի անունով, հասցեով պատասխան է եկել, որ ձեր դիմումի հարցը դեռևս քննարկման փուլում է, այսինքն իրենք էլ դեռ կոնկրետ դիրքորոշման չեն եկել, դրա համար մեզ չեն պատասխանում։ Գրել են, որ դեռ քննարկման փուլում է։ Շատ լավ, հասկացա։ Շնորհակալություն ընկեր Հասմիկ, լավ է, որ ստուգել եք ձեր մեյլը։ Ուղղակի այդ դիմումը վերաբերում է օգոստոսի 14-ի դիմումին, այսինքն իրենք դեռ պատասխանել են, որ քննարկման փուլում է օգոստոսի 14-ին նախ այդ վարչապետին ուղղված դիմումը։ Այո, դեռ իրենց պատասխանն այդպեսին է, որ դեռ քննարկման փուլում է ձեր հարցը։ Դուք նկատի ունեք պոակից հիմնադրամի։ Պոակից հիմնադրամ փոխվելու դիմումի մասին է, չէ՞ խոսքը, այո։ Այո։ Տաթև ընկեր Տաթև բան եք ուզում ավելացնեիք։ Վերաբերվում է այն նամակին, որ Տիար Գևորգը եւ Տիկին Սուսանը կազմել էին կապված աշխատանքների ընթացքի հետ, հա, այդ նամակը էլի բոլորին ուղարկվել է։ Օգոստոսի 14-ին դա ուղարկվել է վարչապետին, որը վերաբերում էր պաշտոնական անգործությանը եւ նոր ստացվել է դրա պատասխանը։ Այսինքն այս ընթացքում այս ժամանակավոր պաշտոնակատարի եւ հետագա քայլերի հետ կապված որևէ պատասխան դեռևս չկա։ Ժամանակավոր պաշտոնակատարին ընտրում է մեր խորհուրդը, մեր դպրոցը, թե ընտրելու է էլի կրթության նախարարությունը։
Այս պահի դրությամբ կառավարման խորհուրդը առաջարկել է Սուսան փոխտնօրեն Սուսան Մարկոսյանին որպես ժամանակավոր պաշտոնակատար։ Սակայն այդ նամակին էլի որևէ պատասխան չկա։ Շատ շնորհակալ եմ։ Պատասխանը ես նոր նայեցի, շնորհակալություն ընկեր Տաթև, ընկեր Հասմիկ, նոր նայեցի, որ ընդամենը ամսի 14-ի մեր նամակի պատասխանն է եկել, բայց ինչպես ես սկզբում ասեցի, ամսի 5-ի արտահերտնիստի արդյունքում կազմած նամակին պատասխան դեռ չի եկել։ Ես տեսնում եմ էլի ձեռք կա, բարձրացած, խնդրում եմ հարգելի ծնողներ։ Ինչ հարցեր ունենք էլ։ Լուսինե ջան, մեկ հարց ունեմ տալու։ Կարող եմ։ Իհարկե, իհարկե, խնդրեմ։ Ինեսան է խոսում, Վիկտորիայի մայրիկը, 7-ի Ջորդասյանի։ Նախ ուզում եմ ասեմ անչափ շնորհակալ եմ ձեր ահռելի աշխատանքի համար մարտից այսօր։ Ես տեղյակ եմ, թե ինչպես եք դուք աշխատել ամբողջ ամառ։ Ես ամեն ինչից տեղյակ եմ։ Շնորհակալ եմ։ Անչափ շնորհակալ եմ իրոք։ Եվ իմ հարցն եմ ուզում հղել ձեզ։ 7-ի 3-ը, որովհետև շատ ենք մենք հիմա։ Դուք կիսելու եք մեր դասարանը, թե թողնում եք նույնը։ Կխնդրեմ ընկեր Ռիման պատասխանի ձեր հարցին, ընկեր Ռիմա այստեղ եք։ Այո։ Ընկեր Ռիմա ջան, խնդրեմ։ Ներողություն չլսեցի Ռիմա ջան։ Դուք կարծում եք դասարանները կիսելու են, թե։ Չէ, ընկեր Ռիմա հարցադրումը ուրիշ էր, Ինեսա, ես պատասխանեմ, այսպես ենք, հա, ընկեր Ինեսա, ընկեր Ռիմա ջան, Ինեսա ջան, այսպես ենք արել, այն դասարանները, որը թեր ծանրաբեռնված են եղել, մենք աշխատել ենք այն դասարանները, որոնք գեր ծանրաբեռնված են, այնտեղ տեղավորել, բայց եթե ծնողական համայնքը տվյալ դասարանի, հա, որտեղ կան, որ դասարանը ինքը այնպես սպայկա է, այսպես ասած, հա, ծնողը համաձայն է, որ լինի ոչ թե պայմանագրի 25, այ 26 կամ 27, մենք այդ դասարաններին ձեռ չենք տալի, որտեղ այդտեղ տնողական սովորողների ընդհանուր այսպես միասնական խումբ է լինում։ Մենք սպայկա ենք, մերը ձեռք եք տվել, թե ոչ։ Չէ, ձերը ձեռք չենք տվել, չէ՞, ընկեր հիմա ճիշտ գիտեմ, որևէ փոփոխություն այդ դասարանում մենք չունենք։ Բրավո, բրավո, անչափ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Այդ հարցը մեզ էլ էլի պատասխանեք ընկեր Գոհար, մեր 6-ի 1-ը ձեռք եք տվել, թե ոչ։ Պատասխանեմ սիրով, 6-ի 1, 6-ի 2 դասարանները, 6-ի 3, 6-ի 4 դասարանների կազմին ընդհանրապես չի խախտվել այդ կազմը, քանի որ թվով թույլ է տալիս, որ նույնիսկ 26-27, բայց ես կազմակերպիչների հետ զրուցեցի, իրենք ասեցին, որ այդտեղ միտում կա 1-2 սովորողի երկրից դուրս գնալու, սպասում են ճանապարհները բացվելուն, այսինքն խնդիր չկա։ Միայն հիմնական, այսինքն հարավային դպրոցի եւ հյուսիսային դպրոցից մի որոշ շատ փոքր մաս ամեն դասարանից 5-6 հոգանոց խումբ են առանձնացրել, մտերիմների խումբ են, խնդիր չի ստեղծվել, ես տեղեկացրել եմ նամակով տեղափոխվող երեխաներին, առայժմ բացասական արձագանք չի եղել, որի համար շնորհակալ եմ, որ աջակցում են եւ ըմբռնումով են մոտենում։ Մենք էլ ձեզ ենք շատ շնորհակալ։ Այստեղ մի լրացում ես անեմ, հարգելի ծնողներ, երբ որ խոսում ենք դասարան կիսել չկիսելու մասին, դուք մի մոռացեք, որ ամեն դեպքում ինքը միջին դպրոցը մի օղակ է եւ այնքան տարբեր հարթակներում են սովորողները խաչվում եւ ընտրության գործունեության մեջ իրենք կարող է մի դասարանից լինեն, բայց ընտրության գործունեության տարբեր խմբերից, տարբեր դասարաններից լինեն, նույնը մարզական ակումբներում, նույնը տեխնոլոգիայի ժամերում, թեկուզ մեր ճամփորդությունների ժամանակ ինչքան տարատարիք եւ տարախումբ սովորողներ են, այնպես որ սովորողներ այդ այս տարի մենք ունենք 570 միջին դպրոցի սովորող, հա, դպրոցը գրեթե կրկնապատկվել է, այստեղից էլ իդեպ նաև երբ որ մենք խոսում ենք, տեսեք, փոակից հիմնադրամ դառնալու, այս առանձնահատկությունը պիտի հաշվի առնենք, որ կրթահամալիրը այս տարի մոտ 3000 սովորող ունի։
եւ այստեղից է գալի այն մեր պահանջները արդեն փոակը, այսպես ասած, մի քիչ է մեզ համար, մեր սահմանները ընդլայնելու, միջազգային ասպարեզ դուրս գալու, մեր ցանցը տարածելու, այլ մասնաճյուղեր ունենալու համար մեզ անհրաժեշտ է հիմնադրամ դառնալը։ Եվ քանի որ ինքը միջին դպրոցը արդեն 570 սովորող ունի, 570 սովորողը իրար հետ միևնույն է բավականաչափ այսպես սերտորեն կապված են եւ անգամ եթե դասանը չի կիսվում, իրանք տարբեր խմբերում իրար հետ հնարավորություն ունեն շփվելու։ Խնդրում եմ հարգելի ծնողներ, ինչ հարցեր ունեք։ Ես տեսնում եմ, որ ծնողները կարծես թե հարցադրումներ չունեն։ Ես նորից, եթե կան ծնողներ, որ ուշ են միացել, չգիտեմ, հա, երբ միացել, ուզում եմ մի հատ նորից հիշեցնել, վաղվա ժամը 4-ի մեր մայր դպրոցում կայանալիք ծնողական նախաձեռնության կազմակերպված ասուլիս հանդիպումը, որը տեղի կունենա Բաբաջանյան 25 հասցեում մեր մայր դպրոցի, հա, ինստիտուտին դպրոցում է փառատոնային այդ մեր ծրագրը, որ կա գլխավոր մուտքի մոտ։ Ես խնդրում եմ, որ այն ծնողները, ովքեր որ հնարավորություն ունենան, անպայման մասնակցեն։ Եվ ինչպես ընկերներին արդեն ասեց, եթե անգամ չեն մասնակցի ֆիզիկական միջավայրում, Facebook-յան ուղիղ եթերների ժամանակ կարող են իրենց հարցերը տալ։ Ես տեսնում եմ բարձրացրած ձեր։ Հա, ես զուտ նախորդ բարձրացած հարցի ծնողներից մեկի նախորդ բարձրացած հարցի շարունակությամբ կասեի, եթե նույնիսկ կրթահամալիրին հարմար չլինի, խոսքը գնում է տրանսպորտի մասին, եթե նույնիսկ կրթահամալիրին հարմար չլինի ցերեկվա ժամերին հետդարձը կազմակերպել, միգուցե քանի որ մենք ենք Ավանում ապրում, իսկ հնչեցրած հարցը հենց այդ թաղամասին է վերաբերվում։ Միգուցե կարելի է մեզ ինչ որ ձևով կապել իրար հետ, մենք ինչ որ ձևով այդ Գիտեք, մենք այդ փորձը ունենք, շնորհակալություն հարգելի ծնող հարցի համար, դա էլ կարող ենք։ Մենք անպայման ձեզ տեղյակ կպայենք, հետեւյալն է, մենք այդ փորձը ունենք, անցած տարի հենց այդպես էլ արվել է։ Մենք վարորդների տվյալներ ենք փոխանցում ծնողներին, ծնողական համայնքը ինքը կազմակերպում է այդ ժամի սովորողների տեղափոխումը։ Այնպես որ եթե հանգարտ մենք այդ ուղղությամբ չենք կարողանա, ասենք կլինեն 2-3 սովորող, հա, մենք մի մեծ տրանսպորտ չենք կարողանա կազմակերպել, մենք ձեզ անպայման հնարավոր բոլոր տարբերակները կառաջարկենք, կարող եք դուք էլ կազմակերպել։ Լավ, շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ հարցի համար։ Ունենք էլի հարցեր։ Ես տեսնում եմ, որ բարձրացած ձեռքեր կան, ես խնդրում եմ, հա, հարգելի ծնողներ։ Ես մեկ հարց եւս տամ, քիչ առաջ հանդիպման սկզբում դուք ասացիք, որ հիմա արդեն տեսադասեր են անցկացվում աշակերտների հետ եւ ինձ հետաքրքիր է որտեղից կարող ենք ծանոթանալ։ Ում ծնողնեք որ դասարանի սովորող 7-րդ եւ 8-րդ Ենգիբարյան Նարե եւ Լևոն։ Ահա, շատ լավ, հարգելի ծնող, պատասխանեմ, ենթակայքում կա սեպտեմբերի 1-ից 12-ի օրակարգը ամբողջը, հա, եւ այնտեղ մի առանձին հղումով, չնայած ձեր կազմակերպիչները ընկեր Վարդուն եւ ընկեր Իման սովորողների մեյլերին, էլեկտրոնային հասցեներին ուղարկել են հղումները, բայց այնտեղից էլ հենց բացեք, դուք կգտնեք այնտեղ կա տեսադասերի ժամանակացույց։ Երբ որ բացում եք, մենք այսպես ենք, հա, կազմակերպել, երբ որ բացում եք, դրված է դասարանը եւ առարկան, որի վրա դրված է հղում։ Հղումը հենց Teams-ի հարթակում է բացվելու եւ դուք կարող եք այնտեղից սովորող ժամը նշված է, այդ ժամին միանալ դասին։ Մենք վաղը մյուս օրը, այս 3 օրերն է, դեռ մենք սկսել ենք անցած շաբաթվանից արդեն, եւ այսպես որպես եւ ծանոթացում, եթե նոր ուսուցիչներ կան, եւ եթե անգամ նոր չեն ուսուցիչները առարկային ծանոթացում, նախատեսվող նախագծեր, այսպես արդեն բան ենք անում։ Այ հիմա կիսվեց ընկեր Տաթևնա կարծես, հա, կիսվեց ծանոթ։ Շնորհակալություն։ Այսպես տեսեք, հիմա երևում է տեսադասերը, եթե նայեք վերևը նշված են դասարանները եւ նշված են նաև առարկաները եւ յուրաքանչյուր առարկայի վրա դրված է հղում, հենց տեսադասի Teams-ի հարթակի Teams-ի խմբի հղումն է։ Հասկացա, շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Իդեպ ընկեր Լուսինե, ավելացնեմ տեսադասերի մասով, հա, երբ որ մենք ընկեր Լուսինե
Այո, ընկեր Գոհար, Հա, խնդրեմ։ մենք հիմնականում խմբերով էինք, հա, Teams-ը ստեղծում։ Հիմա քանի որ դնում ենք հղումը բաց, այսինքն էլ չկա հրավերքի կամ ընդունել չընդունելու կարիք, այս փորձը, այս մեր ժողովներից եկավ, որ շատ ավելի արդյունավետ է, այսինքն այդտեղ խնդիր մենք գրեթե չենք ունենում միանալու հետ կապված։ Բաց այս հղումները շատ ավելի ներառված դասապրոցես է ապահովում։ Արդեն այսինքն ոչ թե դասարանի խումբը, այլ ընդհանուր, ոնց որ մեր ժողովի, հա, այսօրվա ժողովի հղումը, բաց հղում, որ այսինքն ծնողն էլ կարա մասնակցի աշխատանքի վայրից ցանկացած տեղից, հա, եւ սովորողն էլ խնդիր չունի ընդունել, չընդունել, բացել, հրավերի չհիշել խնդիր եւ այլն։ չկա, խմբի փակ եւ բաց լինել չկա, այսինքն անգամ եթե իսկապես դուք աշխատանքի վայրում եք, բայց ուզում եք տեսնել թեկուզ ինչ դաս է այս պահին կամ սովորողը մասնակցում է, չի մասնակցում կամ ինչի մասին է թեման, դուք էլ կարող եք միանալ, բաց են դրան։ Մենք հնարավորինս ամեն բան աշխատում ենք բաց անել, որ ծնողն էլ հնարավորինս մասնակցություն ունենա եւ տեղեկացված լինի։ Հա, այդ թափանցիկությունը ապահովված է այս պահին։ Ունենք էլի հարցեր, հարգելի ծնողներ։ У меня еще один вопрос, Люсина Джан. Пожалуйста. У меня вопрос ко всему коллективу. Как вы умудряетесь оставаться людьми в таких нечеловеческих условиях? Благодаря вам, уважаемый Инесса, это только благодаря. У нас сотрудничество, поэтому у нас и получается результат у нас. Только в результате сотрудничества можно достигнуть всего того, чего мы достигли. Молодцы, с вашей помощью. Եթե մեր համայնքը չլներ, եթե չլներ մեր ծնողական համայնքի աջակցությունը, մենք մեզանով դժվար չէ որևէ բանի հասնեինք։ Լավ է, որ դուք այդ հարցը բարձրացրեցիք, դրա համար ես պիտի նաև շնորհակալություն հայտնեմ, որտեղ շատ հաճախ մեր ծնողներին, հա, գուցե ժամն է անհարմար, տեսեք, այսօր ժամը 7-ին էր, վաղը ես ժամը 4-ին եմ հրավիրում ձեզ, մեկը ստիպված է աշխատանքից թույլտվություն հարցնել, մեկը այսպես իր երեկոն է ծախսում, բայց ամեն դեպքում մեր այս համագործակցության արդյունքում է, որ մենք համախմբված ենք եւ ունենք որոշակի արդյունքներ։ Շնորհակալ եմ, ես շնորհակալ եմ ծնողներից, Ինեսա ջան։ Ես կարծում եմ մենք կհաղթենք, Լուսինե ջան։ Ամեն դեպքում մենք արդեն հաղթել ենք։ Մենք ունենք կրթահամալիր, մենք ունենք այսպիսի համայնք, մենք հաղթած ենք ամեն դեպքում։ Մեր ընկեր Բլեյանը մնա մեզ հետ, դա նկատի ունեմ, լինի այնպես, ինչպես մենք ենք ուզում։ Այո, հասկանալի է, որ շարժիչ ուժը այս իրավիճակում իհարկե Դիար Բլեյանն է, որովհետև շատ բան հենց այս ամբողջ 31 տարվա այս հիմքում դրված է իր նախաձեռնությունների, իր հեղինակության, հա, իր մանկավարժության հիմքն է այս ամենում եւ այն ամենը, ինչ մենք այսօր հասել ենք, իհարկե առաջնորդվելով Իրան, հա, որպես ուղեցույց ինքն է մեզ համար եղել, իհարկե շատ կարեւոր է, որ այսօր այդ գաղափարը կարողանանք մենք հնարավորինս պահպանել։ Այո, սա ամենակիչը անմարդկային է, էլի ինչ որ կատարվում է հիմա։ Եվ գիտեք, նրա համար, որ մեր հիմնադրամը հաջողի, այսինքն մենք կարողանանք այն բոլոր նախագծերը, որ մենք նախատեսում ենք իրականացնել, այս սկզբում ասի, հա, միջազգային նախագծեր, հիմնադրամը բավականաչափ լայն հնարավորություններ է տալիս, հա, ՊՕԱԿ-ը որոշակի սահմանափակումներ ունի, հիմնադրամը իհարկե անհամեմատ ավելի մեծ գործունեության ասպարեզ է բացում եւ իհարկե Աշոտ Բլեյանի հեղինակությունը այս դեպքում եւ մանկավարժությունը, այն մանկավարժությունը, որին մենք այս 31 տարվա մեջ հասել ենք, իհարկե կարեւոր է այս փուլում, հա։ Ապրեք, համաձայն եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Ընկեր Լուսինե, մի բան էլ ես եմ ուզում հարցնեմ, եթե հիմնադրամ դառնա մեր ՊՕԱԿ-ը, մեր վարձերը դրանից կփոխվեն, թե չէ։ Չեմ կարծում, որ դա որևէ ձևի կանդրադառնա նման հարցի վրա, գիտեք, քանի տարի արդեն մեր վարձերը անփոփոխ են եւ մենք աշխատում ենք, գիտեք, մենք ինքներդ եք տեսնում, թե մեր վարձի չափը ինչքան է, հնարավորինս մենք հասկանում ենք, որտեղ մեր հանրային դպրոց է, համայնքի դպրոց է, մենք էլիտար դպրոց չենք այն հասկացողությամբ, այն գաղափարում, ինչպես որ գործում են էլիտար դպրոցները, հա, եւ արդեն քանի տարի է մեր ուսումնական վարձը 130,000-ից չի փոփոխվում։ Ես գիտեմ, որ մենք էլիտար դպրոցի գումար է այն ծառայությունների բանով, որ մենք հա այդքան իրականացվում է դպրոցում, այն ծրագրեր են, որ արվում են,
բավականին համեստ վճար է, որ փորձում ենք բան անել, հա, չբարձրացնել։ Եղավ, շնորհակալություն։ Ամեն դեպքում իմ հարցադրումը բան չէր, էլիտարի կամ չելիտարի, հասկանալի է, որ դպրոցի վարձը մինիմալ։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք աշխատելու ենք որևէ կերպ չփոփոխվի։ Դա չեմ կարծում, որ հիմնադրամ դառնալը դրա վրա ազդելու է։ Հիմնադրամ դառնալը ընդհանրակը մենք հնարավորինս աշխատելու ենք ներգրավել միջազգային ծրագրեր, որոնք գրանտեր են ենթադրում։ Եվ այստեղից մենք շահենք այն առումով, որ եթե սովորողները ճամփորդում են հիմա մենք ստիպված ենք այդ ճանապարհը ծախսը ծնողը հոգալ, համայնքը կարող է գրանտերի շնորհիվ արդեն դա լինի հիմնադրամը հոգալ։ Լավ կլինի։ Շնորհակալություն։ Հարգելի ծնողներ, գուցե դասավանդողները ավելացնելու բան ունեն, եթե ծնողները այլևս բան չունեն ասելու, որտեղ ես կարծես թե բարձրացած ձեռք չեմ տեսնում մասնակիցների մեջ։ Ես մի հատ հարց ունեի ձեզ տալու, մոռացել էի։ Մեր ուսուցիչները ճշտվեցին նոր առարկաները 7-րդ դասարանի ֆիզիկան, մաթեմատիկան, այնտեղ չէ, ֆիզիկան, քիմիան, կենսաբանությունը, ովքեր են դասավանդելու։ Բոլոր ուսուցիչները, ես հիմա այսպես անգիր ձեզ գիտեք, ինչ ուսուցիչները ես սովորողների էլեկտրոնային հասցեին ուղարկել եմ բոլոր ուսուցիչները, ովքեր որ դասավանդում են 7-րդ դասարանում, իրենց բլոգները, ամեն ինչ այդտեղ կա։ Խնդրում եմ շատ եղեք ձեր էլեկտրոնային հասցեներում, որովհետև ես անընդհատ նամակներ եմ ուղարկում, հիմա փաստորեն պարզվում է, որ տեղյակ չեք։ Հա, կներեք, որ մենք այս մի շաբաթա քաղաքում չենք գտնվում, տենց առանձնապես չենք հետևում մեյլին, որտեվ ինտերնետն էլ ավատ բռնում այս պահին։ Ես կեսից եմ միանում, կեսը լսում եմ, կեսը չեմ լսում։ Ամեն ինչ ուղարկում է սովորողներին։ Հա, շնորհակալություն կնայեմ այսօր։ Այդպիսի դասընթաց, որի ուսուցիչը բարձ չէ, ամբողջը ուղարկված է։ Եղավ, շնորհակալ եմ, կնայեմ։ Եվս 1 րոպե հա սպասենք, եթե դուք հարց չեք ունենա։ Որևէ մեկը կարգանքի, որ ես իմանամ, ինձ լսում եք։ Ընկեր Լուսինե, եթե կարելի է ես ծնողներին, հա, մի ուղղակի շատ հետաքրքիր է, ինչպես են կարծում դասամիջոցների կազմակերպումը, ինչպես ավելի արդյունավետ կլինի, այնպես ինչպես մենք միշտ կիրառել ենք, թե փոփոխության կենթարկվեն ձեր կարծիքով, ինչպես է ճիշտ այդ անվտանգությունը պահպանելու նպատակով, ինչպես կազմակերպենք ծնողներ հարգելի։ Ինձ թվում է պիտի նույնը մնա։ Այսինքն ազատ լինեն, շարժվեն եւ դուրս գան եւ ներս։ Այո, ոնց որ մենք սովորենք։ Այդպես թվում։ Ես կարծում եմ պետքա բան անել, ուշադրություն դարձնել, որ սուպերմարկետից չօգտվեն երեխեքը, դպրոցից շատ դուրս չգան, բայց դպրոցի ներսում շատ լավ կլինի, որպես լինի, ազատ լինի։ Լավ կլինի այդ հարցը դուք հենց երեխաների հետ քննարկեք, այս դեպքում մենք ձեզ առաջարկենք այսպիսի բան, իրանց հետ գումար մի դրեք, որ գան դպրոց, իրանք ստիպված չլինեն դուրս գալ խանութից ինչ-որ բան առնելու, եթե գումար չեն ունենա, թող եթե երկարօրյայից չի օգտվում, եթե դպրոցի բուֆետից չի օգտվում, ինքը կարող է այսպես հերմետիկ փակած իր հետ իր բրդուճը բերի, հա, ուտի եւ այդ դեպքում որևէ խնդիր չի առաջանա։ Գիտեք, այդ շատ լավ մշակույթ է, այդ օրապահիկների բերելը տանից, քանի որ այսօր էլի ծնողների հետ այդ նույն խոսակցությունը ունեցել ենք, հաց ուտելը, ինչ որ թեյ խմելը կամ հյութ խմելը միշտ առիթ է, չէ, հավաքվելու, միմյանց հյուրասիրելու, այդ հացի սեղանի կամ չգիտեմ, հյուրասիրության շուրջ հավաքվելը կա մեր արյան մեջ, չէ, կոլորիտային պահը ազգային, ու այնքան լավ կլինի, որ այդ մշակույթը հետ գա։ Ես շատ օրինակ կուզեմ, որ սովորողներ իրանց հետ հիմա այդքան ձևավոր սիրուն կոնտեյներներ կան, հա, սենց ամաններ իրանց բաժիններով, որ միտեղ գազարը լինի, միտեղ հացը լինի, ինչքան հավես կլինի, իրար հյուրասիրեն, առիթ լինի միմյանց հետ շփվելու, մտերմանալու, միասին նստելու, ճաշիկը ուտելու։ Լիովին համաձայն եմ ձեզ հետ։
Այո, այդ թող տնից գա, այդ այնքան հավես բան, այ մենք ճամփորդություններին այդ կիրառում ենք, գիտեք, մեր ճամփորդությունները հիմնականում բրդուճային հիմքով է, ու այնքան հավես է, այս մաման է սարքես հավով բրդուճով կուտի, այն մյուսն ասում է, այս խաչապուրին մաման է թխել երեխեք ում տամով կուտի, ու այդ գիտեք ինչ լավ հարաբերություն է ստեղծում։ Այդ շատ լավ կլինի, թե չէ մեր երեխեքը առևտրի մոլուցք ունեն։ Ավելի լավ է այն որ համով բանը բերի ինքը ասենց ոնց որ աչք մտնի ասի տեսեք մաման ինչ բրդուճա դրել իմ հետ։ Դրանով աչքի ընկնի, հա, դրանով գրավի ընկերոջը կամ չգիտեմ գլուխ գովալու տեղ լինի։ Քան ասի ես այսօր 500 դրամ եմ բերեք գնանք մեզ սոկեր առնենք։ Ես լրիվ համաձայն եմ ձեր հետ ընկեր Գոհար։ Հա, եկեք անցնենք դրան, եկեք այս առից թող լինի, որ մի փոքր մեր ապրելակերպը բերենք լավ մշակույթների։ Այդքանը։ Իսկ դասամիջոցի վերաբերյալ շնորհակալություն, ավելի վստահ բան տվեցիք էլի, ազատ պահելու երեխեքին։ Շնորհակալություն։ Քանի եղանակները թույլ են տալիս, կարելի է այդ ձեր ասած այդ տարբերակ օգտագործել բացօթյա մեր այդ բակերում նստելու, իրար հետ շփվելու եւ ինչ որ Անպայման մենք նաև բացօթյա դասեր ենք նախատեսում, հատկապես ընթերցանության, տեխնոլոգիայի դասերը, դրանք հիմնականում լինելու են բացօթյա, քանի դեռ այս եղանակային պայմանները բարենպաստ են։ Շնորհակալ եմ ես շատ։ Այս ամեն ինչը վերաբերվում է միայն սեպտեմբեր ամսվան, թե Գիտեք ինչ, դեռ սեպտեմբերն ենք, դեռ սեպտեմբերը հələ մի հատ սկսենք հասկանանք, հա, սա նաև լավ մոնիտորինգի շրջան է, որ մենք հասկանանք, թե ինչպես ենք այս ամեն ինչը կազմակերպում, նաև մոնիտորինգի ինչ առումով, որ տեսնենք, թե այ տեսեք, այս ասիա երեխան ինչ մշակույթով է տնից գալի, ինչպես են այս ընթացքում սովորել կամ ինչ մշակույթ ունեն նույն հիգիենան պահպանելու, հա, նույն թեկուզ դիմակը ով կրում է, ով չի կրում, ինչպես այդ ամեն ինչի արդյունքում մենք արդեն կունենանք հստակ ռազմավարություն հոկտեմբերի համար։ Իհարկե ամեն բան, ինչ որ եթե փոփոխության ենթարկվի, հարգելի ծնողներ, դուք տեղեկացված կլինեք եւ դուք եւ սովորողները։ Ունենք էլի հարց, հարգելի ծնողներ։ Ես մի հարց տամ տրանսպորտի հետ կապված։ Մենք ուսման առաջին օրը, այսինքն ամսի 14-ին, արդեն ունենալու ենք տրանսպորտ, թե պետք է երեխաները այդ օրը նոր իմանան դպրոցում իրենց երթուղիները։ Չէ, անպայման կազմակերպիչը ձեզ տեղյակ կպահի, թե որ վարորդն է, որ տրանսպորտն է, ինչպես է գալի։ Դուք արդեն տեղեկացված կլինեք։ Շատ լավ, մերսի, մեկ էլ մի հարց, քանի որ նոր այսօր պարզվեց, որ իմ էլեկտրոնային մեյլի հետ խնդիր էր եղել, սխալ էր ձեզ մոտ եւ ես նամակներ այս ամբողջ ընթացքում չէի ստանում դպրոցից, ինձ հետաքրքիր է մենք ունենք անցյալ կիսամյակի ինչ որ ամփոփիչ գնահատականների երեխաների, թե ոչ։ Իհարկե, գիտեք, քանի որ մեզ մոտ դասապրոցեսը չի ընդհատվել ամբողջ տարվա ընթացքում, մարտից մինչև հունիսի 15-ը մեզ մոտ շարունակվել են, ամառն է մեզ մոտ նաև փառատոնային գործունեություններ եւ ֆիզիկական միջավայրում։ Մենք ամբողջը ամփոփաթերթում ամփոփված է եւ այդ ամեն ինչը այդ ձեր երեխաներն են, ինքը Լևոնի մայրիկի հետ է, չէ՞, մայրիկն է։ Այո, կներեք ընկերներ, եթե կարելի է ընդհատեմ, Սոնա ջան, ուրեմն Լևոնի էլեկտրոնային հասցեին ամբողջը ուղարկվել է ամփոփաթերթը եւ այն ինֆորմացիան, որը որ անհրաժեշտ է սեպտեմբերի այս ընթացքը եւ սեպտեմբերի 14-ը լիարժեք ուղարկվել է վերջին օրերին, թե ոչ, ամփոփաթերթը մայիսին է դեռ ուղարկվել։ Մայիսին։ Եվ ընթացքում, նայեք, ամեն ամիս, մարտ ամսից սկսած եւ ինչպես եւ եղել է սեպտեմբերից, հա, մարտ ամսից որևէ բան այդ առումով չի փոխվել։ Մեզ մոտ կարող է դասի կազմակերպման ձևն է փոխվել, հա, մի քիչ դարձել է հեռավար ընտանեկան առցանց ձևով։ Սակայն ամսական այդ գնահատման ամփոփումները, նախագծերի գնահատումը ամբողջը արվել է ինչպես միշտ արվել է ամեն ամիս եւ սովորողի մեյլին ուղարկվել է։ Նույնն էլ հունիսի կեսին արդեն ամբողջ ամփոփաթերթը ուղարկվել է։ Թող Լևոնը մի հատ իր մեյլը ստուգի, եթե հանգարց դուք չեք գտնի այնտեղ ինֆորմացիան, ընկեր Վարդուն կասեք, ինքը ձեզ էլի ամբողջը կտրամադրի։ Կա, ամբողջը կա։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի ծնողներ, քանի որ մեր 1 ժամը արդեն լրանում է, եթե ունեք հարցեր,
այսպես հա վերջին 1-2 հարցն էլ լսենք, չնայած ես բարձրացրած ձեռք կարծես չեմ տեսնում։ Մի այսպես խնդրանք հորդոր, եթե այս ընթացքում ինչ որ հարցեր ձեզ մոտ կառաջանան, որ այս պահին ես մի ժամվա մեջ չէիք հիշել կամ իմի չէիք վերել, բայց անպայման ուզում եք ճշտել, կամ ձեր կազմակերպչին կամ իմ էլեկտրոնային հասցեին, խնդրում եմ ձեր նամակները գրեք, մենք մանրամասն նաև էլեկտրոնային տարբերակով ձեզ կպատասխանենք։ Խնդրում եմ նաև ուշադիր եւս մեկ անգամ, հա, ուշադիր լինեն սովորողները տեսադասերի կապերին, որ կարողանան միանան, այնպես չլինի, հա, 2-3 հոգով միանան, այս մինչև շաբաթվա վերջ եւ էլեկտրոնային հասցեներին ուշադիր լինեն այն առումով, որ ամբողջ կարգավորումները կապված սեպտեմբերի 14-ի հետ իրենց մոտ արտացոլված է, որ իմանան ինչպես են անելու։ Եվ միևս մեկ անգամ մեր այսօրվա հանդիպման ավարտին ուզում եմ հիշեցնել վաղվա ծնողական նախաձեռնության վերաբերյալ, որ ժամը 4-ին Մայր դպրոցի փառատոնային պուրակում մենք ում որ հարմար է, մենք կան ծնողներ, ում հետ արդեն ունենք որոշակի պայմանավորվածություններ, իսկ յուրաքանչյուր ցանկացող որպես նախաձեռնություն սիրով կսպասենք, համեցեք։ Շնորհակալ եմ այսօրվա հանդիպման համար, շնորհակալ եմ նաև մասնակիցներին եւ հարցադրում անող ծնողներին եւ դասավանդողներին, բոլորին, ով այսօր մեզ հետ էր։ Շնորհակալություն։ Մենք կհանդիպենք մեր հերթական երեքշաբթի օրը։ Հաջողություն ձեզ։ Տեսություն, շնորհակալություն։ Նույնպես շատ շնորհակալություն, տեսություն։ Հաջողություն ձեզ։ Տեսություն ձեզ։ Հաջողություն բոլորին։ Տեսություն ձեզ։
Ընկեր Նվարդ, բարև ձեզ, ձայնը չի լսվում։